Նախնիացնենք մեր խորակիրները։ Իսրայելյան ռմբացիկներ Բեյրութի եւ Լեռնալիբանանի վերև ծածեն տրիչքներ կատարեցին։ Որոզ ենք վաճառելը Ռուսիա ինքնիշխան իրավունքն է, շեշտեց Զախարովա։ Թիրքին վրա 3 զինվորներու սպանությունը ցնցեց հայությունն ու հայոց բանակը։ Բարևձեզ հարգելի ակնթիներ, OTV-ի հայերեն լուրերը, կրնակ լսել Վանացյանին եւ դիտել Facebook-ի մեր էջին վրա։ Գեցունական տրամադան եւ գործերու կատարման կառավարության միջև անհասկացողության եւ գեցվածներու վրա համարելու քինը կվճարեն միայն քաղաքացիները, որոնք այսօր եւս երկար ժամեր բանդարգվելով իրենց ինքնաշարժներու մեջ գրեթե վարելանյութ մուրալու սկսան արժանապատվության ամբողջական նվաստացումը այլևս հասած է այն աստիճանին, որ մարդիկ կհարցակին վարելանյութի գայաններուն դերերուն վրա, բանջելով, որ բենզին վաճարվի։ Իսկ ամեն օր եւ ամեն ժամ նույն պատկերն է, որ կգրկնվի։ Ինքնաշարժներու երկար շարքեր, բենզինի չգոյության համար իրարու հասցեին ուղված մեղատրանքներ, ընչակաղց մարդոց մեծ խումբը եւ ասոնց դիմաց լիբանանյան բանակին քաչարի զինվորները, որոնք կգործադրեն հրամանատարության ցուցմունքները եւ կճանան գոդրել բենզին եւ մազուտ ամպարած եւ հարմար բահուն վաճարելու տավերը հյուսած մեծ ավազակախումբի մցամցը։ Նման իրավիճակի մեջ լիբանանցիք տագավին հույսեր ունին, թե ի վերջո կարելի պիտի լա ստեղծել նոր կառավարությունը։ Մինչ նշանակյալ վարչապետը գրեթե ամենօրյա տրությամբ Բաբդայի բալատ կայցելել է։ Լիբանանյան այսօրվան խճանեգարը իսկապես զարմացեց չէ, ամենուրեք, թե անոտության տրները տակող մեծատիվ մարդոց և քինեդուները սրճարաններն ու ճաշարանները խջողած առանցնաշնորհյալներու մեծ խումբերու ներգայությունը իսկապես զարմացնե և հարցատումներու թուր կբանա։ Իսկ երեկ ուշ երեկոյան իսրայելյան ռմբացիկներ մայրաքաղաք Բեյրութի վերև շատ ծածեն տրիչքներ կատարեցին ահու սարսափի մատնելով մայրաքաղաքին, Լեռնալիբանանի և Բեկայի բնակչությունները։ Ավելի ուշ Սուրիո պաշտպանության նախարարության աղբյուրները հաղորդեցին, որ սուրիական օտուժին պաշտպանական համակարգերեն գրակ բացված է իսրայելյան օտանավերուն վրա, որոնք Դամասկոսի մոտակա Ռիֆ Շամի վերև գտրջեին։ Լիբանանյան օտային տարածքները բռնապարելու իսրայելյան ռմբացիկներուն այս առարկը արդակին գործոց նախարարության ուշադրության առարգան դարձավ համապատասխան մարմիներուն ներգայացնելու համար նախարարությունը քայլերու պիտի դիմե։ Իսկ ինչ կվերաբերի հայաստանյան լուրերուն, ապա Ռուսիա գերիշխան պետություն է և ամբողջական իրավունքն ազատություն ունի որևէ պետության զենք վաճարելու։ Ավելին, Մոսկվա հաշվի առնելով հարավային Կովկասյան ուժերու հավասարակշռությունը որոշած է Հայաստանի բանակը վերազինել և օժանդակել վերագազմավորման աշխատանքներում։ Ասիկա Ռուսիո ամենեն լուրջ հագաստերությունն է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի անլուրջ տեսակետին, թե Ռուսիա հայկական բանակը պետք չէ զինե։ Բաստունական Մոսկվա պատասխանելով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի Հայաստանը չզինելու գոչին հայտարարեց, որ այս կամ այն երկրին զենք վաճարելը Ռուսիո իրավունքն է, բացի ասկե Ռուսիա միշտ հաշվի գառն է Հարավային Կովկասի մեջ ուժերու հավասարակշռության բաբանումը։ Արդակին գործոց նախարարության փամփեր Մարիա Զախարովա նաև ասաց, որ ռազմադեն չհայտարարությունները չեն նպաստերգացության հանդարտեցման և խնդիրներու լուծման։ Ռուսիա համար առաջնահերթությունը 9 նոյեմբերի և 11 հունվարի երագոմ հայտարարություններուն իրականացումն է։ Ռազմադեն չհրեդորապանությունը այս նպատակին գործադրության չի մոտեցներ գոմերը, շեշտեց Զախարովա։ Ռուսիա արդակին գործոց նախարարության փամփերը նաև հայտնեց, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև քննարկումները կանոնավոր կերպով կկատարվին, շատ հաջող ոչ հրաբարագավ, որովհետև սկայուն հարցեր կքննարկվին։ Ան նաև հայտնեց Մոսկվայի իշխանություններուն կողունակությունը, Հայաստանի, Ռուսիո և Ադրբեջանի փոխ վարչապետերուն աշխատանքային խումբին աշխատանքի վերսկսման համար։
اس زخاروفایی هایب آذربایجانگان سامانین ایراویجاگ لاروازه پخاتارت وستاوچان باگاسی باجاروف روسیا بادرسته ایس هارتین همار خورتاکتاگان اچاکتوچون سوچاپرلو هایدارارت آن اینچپس میش زخاروفا ششتت روس خوابانرو ارچونابید اشخدانکین شنوریف هایب آذربایجانگان سامانین ورا ایراویجاگ همه مادپار هنکیسته Ի վերջո Հայաստանի Կառավարության միակ տապուրատորին արդակին գործոստնախարարության պաշտոնին հարցը վճռվեցավ, երբ ազգային ժողովի նախկին նախագահ Արարատ Միրզոյանը այս պաշտոնին նշանակվեցավ։ Դեպ քաղաքական շրջանակներում մեջ բարձր էր ապահովության խորհրդի նախկին քարտուղար Արմեն Գրիգորյանի նշանակման հավանականությունը, Միրզոյանի արդակին գործոստնախարարի նշանակումը հարցը վճռեց, եւ Արմեն Գրիգորյանն ալ վերադարձուց իր նախկին պաշտոնին։ Ասկայն ժողովի նախկին նախագահ Արարատ Միրզոյանը նշանակվեցավ Հայաստանի արդակին գործոստնախարար, իսկ 33 օր արդակին գործոստնախարարի բարդագանությունները գադարած Արմեն Գրիգորյան վերստին ստանցնեց իր նախկին պաշտոնը եւ դարձավ ապահովության խորհրդի քարտուղար։ Ասպարեզ Ագումբի այգական գազմագերբության խորհրդի նախագահ Լևոն Փարսայան չփացարեր, որ այս վերաթասավորումները կգրնան առնչվածը լալ ռուսական գործոնին հետ։ Շատ հնարավոր է, որ այս նշանակումները գաբունին արդակին ճնշումներու հետ, ըսա Փարսայան։ 41-ամյա Միրզոյան իշխող քաղաքացիական պայմանագրի ռուսացության հիմնադիր անդամներն է։ Ան 2018-ի հեղափոխութենեն իդ 8 ամիս նշանակվեցավ առաջին փոխվարչապետ, ապա 2019-ին ընդրվեցավ եւ մինչեւ 7-րդ գումարման խորհրդարանի լուծարումը դարձավ ասկայն ժողովի նախագահ։ 44-օրյա պատերազմենի հետ նոեմբեր 9-ին ստորագրված Երագոն փաստաթուղթի հրապարակումեն վերջ փողոքի ցույցերու ժամանակ Միրզոյանն ասկայն ժողովի մոդագայքը դաժանձեզի ընդարգվեցավ։ Մենք տեսանք միշտ վարչապետեն ցուցմունքներ ագնգալող ասկայն ժողով եւ նախագահ։ Այսօր այլ Հայաստան պիտի ունենա նման արդակին գործոստնախարար, որ պիտի գործադրե իրեն դրված բոլոր հրահանգները, նշեց Պարսեյան։ Քաղաքագետ Արմեն Բաղդասարյան դիվանագիտական աշխատանքի փորձառություն ունեցող Միրզոյանին երկրի թիվ 1 դիվանագետ նշանակելու հանգամանքը խնդրահարույց համարեց։ Արարատ Միրզոյանի նշանակումը ես կգարձեմ այն նույն շղթայի օակներն է, որոնց մի առաջիննալ օրինակ Լիլիթ Մագունցի նշանակումներ Միացյալ Նահանգներու մեջ Հայաստանի Հանրապետության արդագարկ եւ լիազորդեսպան։ Ես կգարձեմ, որ այստեղ խնդիր կա նաեւ, որ Հայաստանի արդակին գործոստնախարարությունը մասնակիտացած գարույց է եւ անիգա միշտ չէ, որ գահանդուրժե նման սիրողական նշանակումներ։ Նշենք, թե Միրզոյանի նախորդ Արայվազյան Բաշոնեն հերացավ մայիսի 27-ին սկանդալային հայտարարություններով։ Ան հայտարարած էր, թե ինքը հրաժարի, որովհետև երբեք չի փապակիր, որ որևէ գասկաց հարաճանա, որ այս նախարարությունը կգրնա համացայն իլ քաղաքարներու շուրջ կամ նախաձեռնություններու թիմել, որոնք կգրնան Հայաստանի pedagogությունը եւ ասկային շահերուն թեմը լալ։ Ան հայտարարած էր, թե ինքը հրաժարի, որովհետև երբեք չի փապակիր, որ որևէ գասկաց հարաճանա, որ այս նախարարությունը կգրնա համացայն իլ քաղաքարներու շուրջ կամ նախաձեռնություններու թիմել, որոնք կգրնան Հայաստանի pedagogությունը վտանգի ենթարկել եւ ասկային շահերուն թեմ ալալ։ Բացի Այվազյանեն հրաժարական ներկայացուցի նաև բոլոր փոխարդակին գործոստնախարարները։ Նշենք, թե Միրզոյան Հայաստանի 8-րդ արդակին գործոստնախարարն է, 8-ն 3-ը նշանակված են Փաշինյանի իշխանության դարիներուն։ Զաղցուներու գաշ դատարեմի հետ պիտի վերադառնանք եւ շարունակենք մեր հաղորդումը։ Շարունակենք լուրերը։ Կառավարությունը հաստատեց ընկամյա ծրագիրը, որոն ապահովության եւ դնդեսության վերաբերող դրույթներուն արտադրնալով, փորձակետներ մտահոգություն հայտնեցին, որ բացակայի նշված նպատակներուն հասնելու եւ զանոնք իրագործելու ճանապարհային կարդեսը։ Կառավարության հաստատած ընկամյա ծրագրի ապահովության եւ դնդեսության վերաբերող դրույթներու մեջ փորձակետները ուղենշված նպատակներու հասնելու ճանապարհային կարդես չեն տեսնել։ Հոնգար գետմա Արցախի հարցի արդարացի լուծում, սակայն խնդիրը այն է, որ մինչև հիմա հստակ չէ, թե ընդհանրապես ներգայիս կառավարությունն Արցախսելով ինչ կհասկնա, այսինքն որն է այդ Արցախը, ըսավ քաղաքագետ Փենյամին Բողոսյան։ Նոր ձևավորված կառավարության 2021-2026 թվականներու 6 բաժինները բաղկացած ծրագրի անվտանգային խնդիրներու վերաբերող դրույթներու մեջ ներառնված են զինված ուժերու բարեփոխման, հայ-ռուսական ռազմավարական տաշինքի
Ռուսական 102-րդ զորաստյունի եւ սահմանապահ զորքերու հավաքական ապահովության պայմանագրի գազմագերբության Ղարաբաղյան դակնավի լուծման Լեռնային Ղարաբաղի վերջնական ղարքավիճակի հստակեցման աշխատանքի մեջ Մինսկի խումբի առանցքային թերին շրջանային ենթագարույցներու ապաշրջապակման մասին թրույթներ Ըստ կառավարության ծրագրին շրջանի մեջ խաղաղությունը եւ գայունությունը Հայաստանի երկարադեր ռազմավարությունն է եւ սահմանագից երկիրներու հետ հարաբերությունների խորացումը կամ ղարքավորումը Ղարավարության արդակին քաղաքականության կարևոր ուղություններն մեկը պիտի ելնա։ Այս գեդերում մեջ սակայն հստակ չէ թե ինչպես Փաշինյանի ղարավարությունը պիտի հասնի այս նպատակներուն, շեշտեց քաղաքագետ Փենյամին Բողոսյան։ Ղարավարությունը գխոսի թե պետք է աստիճանաբար Պաշտպանության նախարարության կամ զինված ուժերը յետ քաշել, մեծնել սահմանապահ զորքերը, ծառայությունը փոխանցել սահմանապահ զորքերուն, նաև էականորեն ավելցնել ռուսիոդաշնության սահմանապահ զորքերու դեղագայումը Հայաստան-Ադրբեջան սահմաններուն, առանց պատասխանելու այն հարցումին, թե նախ եւ առաջ այն տարածքները, որոնք արդեն Ադրբեջանը գրաված է, ադոնց հետ ինչ պիտի ելնա եւ մենք ինչ կպատրաստվենք անել, եթե Ադրբեջանը շարունակե անընդհատ լարվածության մեջ պահել մեր սահմանները։ Գարավարության հնգամյա ծրագրի մեջ սահմանված դնդեսական թիրախային ցուցանիշներն են համախառն արժեքի դարեգան նվազագույնը 7% աճ, գործազրկության ցուցանիշի նվազեցում 10% ցած մագարտագի, ծայրահեղ աղքատության վերացում, նվազագույն աշխատավարձի բարձրացում եւ այլն։ Դնդեսակետ Սուրեն Բարսյանի գնահատումով այն որ դարբեր մարզերու վերաբերյալ գործատիրի ծրագրի մեջ թիրախային ցուցանիշներ գրված են դրական է եւ թույլ գուտա հաջորդ 5 տարիներուն ընթացքին չափել եւ գնահատել ղարավարության աշխատանքը սակայն ինչպես գործատիրը պիտի հասնի իր նպատակներուն ըստ տնտեսակետին ներգայացված չէ նորընդիր ղարավարության հնգամյա ծրագիրը հաջորդ շաբաթ պիտի ներգայացվի խորհրդարանի մեջ Դարձյալ անընդունելի եւ մերժելի ոչրակոզությունը ցնցեց հայոց սպանագը եւ հայությունը։ Երեք զինվորներ, երեքն ալ 19 տարեկան՝ Մուրադ Մուրադյան, Լևոն Հարությունյան եւ Գոր Սահակյան։ Զոհ կազած են մութ ձալկեր ունեցող ոչիրիմը, որում բացահայտման համար ներկայիս պաշտպանության նախարարությունը անցած է գործի ճշտելու համար ոչիրիմ բոլոր հանգամանքները։ Առայժմ ըստ երևույթին մեկ բան հստակ է։ Երեք զինվորներն ու սպանությունը գապ չունի ազերբայջանական ուժերուն հետ։ Գիշերը Սյունիքի մարդական հենագետերեն մեկուն վրա երեք զինծառայողներում արմիններ հայտնաբերվեցան, երեքն ալ 19 տարեկան շարքայիններ են։ Մուրադ Մուրադյանը Գոդակի մարզի Փուժագան քյուղեն է, Լևոն Հարությունյանը Երևան են, Գոր Սահակյանը Թիլիջան են։ Պաշտպանության նախարարության դեգացմամբ անոնց թիերը հայտնաբերված են Գիշերը 2015-ի սահմաններում մոտ, անոնք հրազենային վնասվածներ ստացած են։ Դեպքը դեպի ունեցավ Դեղ համայնքի Գորնիցոր քյուղի հենագետի մեջ, Լաչինին սահմանագից Գորնիցորը 44 Սորիա բադերազմեն յետք Ադրբեջանի հետ նոր սահման ունի շուրջ 18 կիլոմետր։ Այդ սահմանի այգական հենագետերեն ադրբեջանական թիրքերը մի քանի 100 մետր հեռավորության վրա են միայն։ Պաշտպանության նախարարությունը հաղորդեց, որ նախնական դեգուցուններով դեպի ունեցած դեպքը գապ չունի հագարագորդի հետ եւ հետաքննությունը կշարունակվի բացահայտելու համար ոչիրին ցալկերը։ Դեղ համայնքի ղեկավար Նեստես Շադունցը պատմեց, որ գիշերը իրենք Արավուսի հենագետերը մեկում մոտ կգտնվեին, երբ գրագոցներու ահազանգ ստանալով ժամանած են Գորնիցորի թիրք։ Ըստ Շադունցի, սպանված զինվորներու հրամանատարը Արայիկ Մինասյան իրենց մի առաջ հասած է դեպքի վայր։ Մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյան պաշտպանության նախարարի հետ զրուցել է յետք հայտնեց, թե նախարարը իրեն փոխանցած է, թե ընկերային ցանցերուն վրա տարածված է եկությունը, թե երեք զինծառայողներու մահը ազերբայջանական կողմի ներթափանցման հետևանք է, ապա դեգատվություն է։ Իրավապաշտպան Արթուր Սակունց այս դեպքը արդարոց ու մտահոգիչ համարեց, անշեշտեց, որ անգախ զինվորներու մահվան հանգամանքներ են, գլխավոր պատճառը այն է, որ զինվորական ծառայությունը պատշաճ չի գազմագերբվիր եւ անոր պատասխանատուն գլխավոր շտաբն է։ Այս պատերազմեն յետ բանակի վերագանքման ուղղությամբ համարժեք աշխատանք չի գադարվիր, ասավ Սակունց։ Երեք զինծառայողներ ռուսպանության գասկազանքով ծերպագալվեցավ անոնց ծառայեցը, նույն զորամասի Բարդաթիր ժամկետային զինծառայողը հայտնեց քնճական կոմիտեն։ Կրեական գործի նախաքննությունը կշարունակվի։ Հարգելի ակնթիներ, այսօրվան համար այսքան, շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Տեսություն։